Ես ունենք ծանոթ AliExpress-ից։ Հիմա ես բացեմ իրան։ Երկու աշխներ կա եկե 45 համարը Times Square եւ 49-ը 49-ից էլի եմ ստացել, 49-ից ես վիդեոնկարահանել եմ, գցել եմ սայթ, 49-ից երկու հատ էի պատվիրել, մեկ ընկերուհուս, մյուսը ինձ, 49-ը, այս գույնը կարող ես չօգտագործեմ, դրա համար գուցե հիմա ձեռքիս վրա ցույց չտամ, ուղղակի այսպես գույնը տեսեք, ունի կոկոսի բույր, հոտ, 49 համարը կոչվում է չի, կամ շի, կամերան գույնը ճիշտ է հաղորդում ձեզ, Սա 49 համարը, հիմա 45 համարն է ցույց տամ, նշեմ, որ այս ապրանքները շատ երկար են եկել, անգամ սպորը ի վնաս ինձ փակեցին, գումարը չուղարկեցին, արդեն 4 ամիս երևի անցել է, ու եկել ապրանքները, 45 համարը, Times Square, սա ինչ-որ երկեն, Սա սպրտնած ինչ-որ ռոզվի գույն այդ երանգի մեջը, տեսեք, այսպիսի գույնը, դա չգիտեմ ինչքանով օգտագործեմ, թե ոչ, հիմա ասանք չգիտեմ օգտագործեմ, թե ինչ-որ մեկին նվիրեմ, դրա համար շրթունքներից վրա չեմ տարածում ձեզ ցույց տալու համար, այս շրթունքների 33-ն է, որին շատ դուր է եկել, ու պատվիրել եմ ջումից, ալիից պատվիրել էի, թե իբեյց է պատվիրել, ինձ դուր եկավ ու պատվիրեցի հիմա արդեն ջումից, դեր չի եկել, գումարն են անգամ ապրանքներից ուղարկել են, մենակ ալիում է պատահում, որ ապրանքը չի կարես, գումարն է չեն ուղարկում, հետագայի համար պիտի սպասես ապրանքը, եթե գա արդեն լավ կլինի, եթե չէ, ուրեմն եւ ապրանքը չես ստանա եւ գումարը, այսքան է, սրանք չեմ փորձարկում հիմա կներեք, եթե որոշեմ, որ իրանց օգտագործեմ, անպայման ձեռքի վրա տարածած եւ շրթունքի վրա տարածած առանձինելի վիդեո կնկարահանեմ, ցույց կտամ ինչպեսի տեսք ունի շրթունքների վրա տարածած եւ ձեռքերի վրա տարածած, հիմնականում գինը լինում է, սկսում է 1 մոտավորապես 550 դրամից սկսում է, 550, 600, 650, 800, նայած ժամանակ 1000 դրամ, ես պատվիրել եմ, կարծեմ սրանք 600 էր կամ 500 քանի դրամ, հիմա չեմ կարա հիշեմ, այսքանը հուսով եմ օգտակար վիդեո էր, կներեք, որ ձեռքերի վրա ու շրթունքների վրա չեմ տարածում, ավելի հասկանալի լինի ձեզ, այսքանը, հաջողություն,